Ջերմ բարևներս բոլորի սիրելիներս, իմ շատ սիրելի YouTube-յան ընտանիք։ Շնորհավորում եմ ձեր բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը, ցանկանում եմ ամենալավն ու բարին։ Թող 2024 թվականը ձեզ միայն հաջողություն, երջանկություն բերի ու իհարկե առողջության տարի լինի, ոչ ոք չհիվանդանա, ոչ ոք կորուստներ չունենա, ամեն վատ բան թողնա անցյալ տարում, իհարկե ամեն տարի նույնն ենք ասում, ամեն վատ բան թողնա անցյալ տարում, բայց էլ ինչ-որ վատ ուղեկցում է մեր ազգին, բայց եկեք պոզիտիվ տրամադրվենք, դրականով լցվենք, որ ամեն բան դեպի լավը կգնա։ Ինչ դուք եք այստեղ արդեն։ Ի՞նչ է կոպտրիս։ Իմ ամանորի ամենաթանկ ու ամենաքաղցր նվերը ես արդեն ստացել եմ, ինչպես տեսնում եք։ Բոլոր այն կանայք, ովքեր տարիներ շարունակ փափագում են բալիկ ունենալ, ցանկանում են, որ այս տարում անպայման իրականանա, իսկ նրանք, ովքեր բալիկի են սպասում, հեշտ ծննդաբերություն ու առողջ, փոքրիկ եմ ցանկանում։ Մեկ ամսից ավել է ես եթերում չէի եղել, ոչինչ չէի նկարահանել, ավելի կարևոր ու ավելի լավ գործով էի զբաղված բալիկիս խնամքով, ինչու չէ նաև ին վերականգնողական փուլում էի, ուզում էի ամբողջովին այս վերականգնվեմ, առողջանամ, երեխայով զբաղվեմ, հետո նոր երբ ես կցանկանամ, այն ժամանակ էլ կսկսեմ ձեզ համար վիդեոներ նկարել, որովհետև այդ պրոցեսը պետք է ինձ համար էլ հաճելի լինի, որ ես իսկապես ցանկանամ Երևան գալ, ձեզ ի սրտե ողջունել, ձեզ հետ լինել, ես սիրով ուզում եմ սկսել վլոգային նոր եթերաշրջան, եթե կարելի այդպես ասել, արդեն իմ պուճուրի հետ։ Քնեց, տեսնեմ ինչքան կտևի, դնեմ տեղերը, տեսնեմ, որովհետև երբ դնում եմ տեղերը, նորից արթնանում եմ, մաքսիմում 5 րոպե ա քնում, իհարկե լինում եմ քիչ երկար ա քնում, բայց հիմնականում 5-ից 10 րոպե, որովհետև երբ քո գրկից տաք ու գրկից անջատվում ա, արթնանում ա էլի, որ շատ հոգնածալինով քնում ա։ Երեխաները քնի մեջ տարբեր արտահայտություններ են ընդունում, չէ՞, դեմքի տարբեր էմոցիաներ են ցույց տալիս, մեկ ծիծաղում են, մեկ լացում են, մեկ շուտում են, մեկ ջղայնանում են, այնքան շատ եմ սիրում, նստում եմ կողքինը, հետևում եմ, այ հիմա էլ շուտում ա, ինչ-որ ջղայնանում ա քնի մեջ։ Փորձենք դնենք տեղերը։ Սիրելիներս, այս ամբողջ ընթացքում չեն դադարել ձեր կոմենտները, ձեր նամակները, ինձանից լուր էիք ուզում իմանալ, անհանգստանում էիք, թեպետ ես գրառում արդեն արել էի community բաժնում YouTube-ի, ճիշտ է մի քիչ ուշացումով, բայց արել էի, շատ-շատերը չէիք տեսել այդ գրառումը, դե իհարկե ոչ ամենօրը գուցե բացում YouTube-ը, որպեսզի տեսնեք ու այդքան գուցե շատերի մոտ ցույց չի տալիս եւ այլն։ Մի խոսքով անհանգստանում եք, փորձել եմ մի քանիսին պատասխանել, որոշներին գուցե անպատասխան եմ թողել, ինչի համար ներողություն եմ խնդրում, կարծում եմ հասկանում եք, այն որ բացում կարդում ես, հարմար չի լինում, հետո մոռանում ես պատասխանես, այդ պահին հարմար չի լինում։ Մի խոսքով սիրելիներս, ես տղա երեխայ եմ ունեցել, արդեն կարծում եմ հասկացաք, ովքեր չգիտեին, ովքեր գրառումը չէին տեսել, տղա բալիկ եմ ունեցել նորից, Ռոնիս եղբայր եմ ունեցել, աշխարհի չափ երջանիկ եմ դրա համար, երեխայի հետ ամեն բան կարքին է, ինձ հետ էլ է կարքին ամեն բան արդեն, մի քիչ դժվար փուլով ստիպված եղանք անցնել, բայց հաղթահարված եմ համարում ու շնորհակալ եմ Աստծուն, որ հաղթահարեցինք, անցանք այդ դժվարին փուլը եւս ու հուսով եմ այս 2024 թվականին ոչ մի անհաղթահարելի թվացող խնդիր առաջ ոչ ոքս չեն կանգնի։ Օրեր առաջ ընկերուհիս էր եկել Հայաստանից, ինքը Կալկաթայում է ամուսնացած, բայց Հայաստանում են ապրում ընտանիքով, եկել էին Կալկաթա ոնց որ մի 2-3 ամիս մնալու համար ու ինքը որոշեց, որ պիտի անպայման ինձ էլ հյուր գա, այդպես փոքրիկ տղայի հետ, եկել էր Մումբայ, մի 2 օր անցկացրեցինք միասին, շատ կարճ թվաց այդ մի 2 օր, իհարկե երեխաների հետ օրը շատ ավելի արագ է անցնում, բայց շատ ուրախ եմ, որ եկավ, իսկապես փոփոխություն էր ու իմ առաջին հայ հյուրն էր Հայաստանից, որ ինձ այցելեց այստեղ Մումբայում, իմ մտերիմներից իհարկե, որպես այդպեսին վլոգ չեմ նկարել հատուկ, որ ողջույն, սկսում եմ վլոգ նկարել եւ այլն, բայց ինչ որ կադրը ձեզ համար նկարել եմ, որ խոսքիս ընթացքում գուցե տեղեմ։ Ափսոս չկարողացան դրսում շատ ժամանակ անցկացնել, գնալ տարբեր տեղեր միասին, նորածնի հետ այնքան էլ հեշտ չէ ու այդպես մի խոսքով առավել եւս Մումբայում շատ մարդա շատ է, հիմնականում հանրային այդ վայրերում մարդա շատ է լինում ու հետո խցանումներ շատ են լինում,
Բայց միասին անցկացած ժամանակը ամեն դեպքում շատ հաճելի է, շատ լավ է։ Սիրանուշն ինձ համար շատ յուրօրինակ սուրճի բաժակներ էր բերել հայկական նախշերով։ Հիմա միայն դրանով եմ սև սուրճ խմում ու երբ ինքն էլ էր այստեղ, դրանով էինք սուրճում միասին։ Երեխաների նվերներով էր եկել, ինձ համար նվեր, մի խոսքով նվերներով փոխանակվեցինք, ամենահաճելի պահը։ Ես շատ եմ սիրում նվիրել, երբ տեսնում եմ իմ նվերից դիմացինս երջանկանում է, ուրախանում է, ես կրկնակի եմ ուրախանում, ու այդ ինձ համար շատ մեծ հաճույք է, իր համար նույնպես, հա, ինքն էլ շատ սիրուն նվերներ էր բերել մեզ համար։ Մեկ նորություն եւս ասեմ, որ գուցե ես շարունակեմ Amazonian իմ գովազդները։ Շատերդ գիտեք, որ ես 2 տարի շարունակ Amazon-ի ապրանքներ էի գովազդում իմ ալիքում, փոքրիկ հոլովակների տեսքով, իրենց առաջարկով իհարկե, իրենք են առաջարկել, գտել են իմ ալիքը, մի խոսքով, չնայած հայկական աուդիտորիայում ես ներկայացնում, բայց ամեն դեպքում իրենք ցանկացել են ինձ հետ համագործակցել ու որոշ ժամանակ դաթար ունեցան, ամիսներ շարունակ համագործակցությունը ոնց որ դաթարի մեջ էր, այլ չշարունակեցինք ինչ-ինչ խնդիրների պատճառով, և այս տարվանից կարծես նորից վերսկսում ենք ու նորից թարմացվել է այդ առաջարկը, գուցե ժամանակ առ ժամանակ ամսվա մեջ 2-3 անգամ Amazon-ի գովազդային հոլովակներ լինեն իմ էջում, հուսով եմ դուք դեմ չեք, ես էլ իմ աշխատանքը կանեմ։ Մի խոսքով, սիրելիներս, կաշխատեմ վլոգներ նկարել, չգիտեմ դեռ ինչ կնկարեմ առօրյայից եւ այլն, ըստ արդեն իմ տրամադրության, ըստ իմ թարմ լինելուն, որովհետեւ գիշերները ոչինչ չէ ստացվում հանգստանալ, քնել, երեխայի հետ, ես 2 ամիսը մի քիչ դժվար է լինում սովորաբար նորածինների հետ, հետո արդեն ընկնում ենք հունի մեջ, հիմա շատ ավելի հունի մեջ ենք, քան ամենասկզբում, իհարկե շատ-շատ անուշ շրջան է սա ու շատ արագ անցնելու վստահ եմ, ու էլ այսպես չեմ գրկելու։ Հիմա անջատեմ սա ու զանգահարեմ ընտանիքիս, մամայենցս, շնորհավորեմ, խոսեմ, այսօր հունվարի 1-ն է, ես իրենց հետ դեռ չեմ խոսել։ Ես այնքան եմ կարոտում ձմեռային շունչը, ամանորյա շունչը, ես այստեղ ոչինչ չեմ զգում, ոչ այդպիսի հատուկ ինչ-որ ամանորյա տրամադրություն, մանավանդ այս տարի, քանի որ ես էլ փոքրիկովս էի զբաղված։ 3 դեկտեմբերի 31-ի գիշերը, այսինքն ես փոքրիկիս հետ տանն էի, ոչ մի տեղ չեմ գնացել, ոչ ինչ որ տոնական տրամադրություն չի եղել ինձ մոտ, քիչ անհանգիստ էր ճիշտն ասած, ու այդպես երեխային չէի վերցնի, էլի գնա ինչ որ տեղեր, որովհետև այս օրերին, դեկտեմբերի 31-ի գիշերը հենց, որովհետև մնացած օրերին էլ ոչ ոք չի նշում, միայն այդ գիշերը են նշում, չէի վերցնի գնա ինչ որ այդպես մարդաշատ վայրեր, որտեղ շատ բարձր երաշտություն կա եւ այլն, նախորդ տարիներին իհարկե ընկերներ հավաքվել ենք, տարբեր տեղեր են գնացել, նշել են, կամ հենց թեկուզ մեր շենքի բակում կազմակերպել են, նշել ենք, մենք էլ ենք մասնակցել, բայց այս տարի ես նախընտրեցի իմ կոմֆորտ զոնայի մեջ մնալ, երեխայի հետ մնալ, ինքը քանի որ նաև անհանգիստ էր, եթե իհարկե անհանգիստ էլ չլիներ, այդպես չէի տրամադրված չէի, որ իր հետ ինչ-որ դուրս գա ու ինչ-որ տեղ գնամ, մի խոսքով այդպես ավելի ես հանգիստ էի, որ ընկերակրեցի, ինքը քնեց, ես էլ իր հետ հանգստացա, նախորդ գիշեր ընդհանրապես չէի քնել, մի խոսքով ոչ միայն նախորդ գիշեր, նախորդ գիշերները։ Շատ կարոտում եմ մեր հայկական ամանորյա այդ վիճակները, երուզերը, ես երևի ամեն տարի կրկնվում եմ, նույն բանն եմ ասում, բայց իսկապես դա այդպես է, ես շատ եմ կարոտում այդ, չգիտեմ, պատրաստությունը, իհարկե երբ ամեն տարի անում ես, արդեն ոնց որ մի տեսակ հոգնես, բայց երբ տարիներ շարունակ չես անում, դրա մեջ չես լինում, արդեն կարոտում ես, ուզում ես գոնե մի անգամ կրկնվի այդ ամեն ինչը, այդպես 2 օր առաջ մամայի հետ էի խոսում ու հիշում էինք, թե ինչպես էինք պատրաստում ամանորին, ես իմ մանկության հուշերից էի ասում, խոսում, կիսվում, հումորներ էի անում, ինչ-որ բաներ էինք հիշում, ծիծաղաշարժում, ծիծաղում էինք միասին մեր ժողովրդի հետ, երուսեր այդ ոգևորվածությունը, թե ինչեր պիտի դնեն սեղանին, ինչ-որ մրցակցային բան ա սկսվում, չգիտեմ հիմա ինչքանով այդպես, բայց կար մի ժամանակ այդպես էր, կարծում եմ պահպանվել ա, այդքան շատ բան փոխված չի լինի, առաջվան մանգուց է չլինի, բայց շատ բան էլ փոխված չի լինի, մարդիկ էլ ինչ որ այդ, չգիտեմ, սիրուն սպասք գնեն, ամեն ինչը տեղը տեղին լինի, 7 տեսակի խմորեղեն լինի, հիմա այդ առայությունները ավելի շատացել են, որ կարող ես գնել, պատվիրել, տարբեր բաներ, քան շատ բեռ ոնց որ չվերցնել քո ուսերին, մանավանդ եթե միակ կինն ես տան ու
լիքը հյուրեր պիտի ունենաս, իհարկե դժվար է, դա այն որ ոչինչ չես հասկանում վերջում, ավելի շատ պիտի վայելես եւ այլն, բայց մեկա ես այդ տրամադրությունը շատ սիրում եմ։ Տեսնենք մի տարի ամանորին Հայաստանում լինենք ու Ռոնիս զգա այդ հրաշալի վիճակները ամանորյա եւ ցուրտը, այդ ձմռանշունչը եւ չգիտեմ ձյուն եկել է Երևանում թե ոչ, բայց Հայաստանում թե ոչ, իհարկե Հայաստանի ավելի ցուրտ մարզերում եկած կլինի, օրինակ Ապարանում, ես հիշում եմ, իքոն շատ ձյուն էր գալիս արդեն այս օրերին։ Մի խոսքով, սիրելիներս, հուսով եմ կկարողանամ երեխաներիս բերել ու այդ ամեն ինչը իրենք տեսնեն, վայելեն։ Երբ մենակ ես, մի հոգով չես կարող իրականացնել, պիտի, չգիտեմ, ընտանիքով, մտերիմներով, ընկերներով ուրիշ է զգացողությունը։ Վերջին տարիներին այս ժամանակահատվածում ես ինչ-որ տխրություն եմ զգում, ես ավելի շատ եմ կարոտ զգում, կարոտս ոնց որ մի քանի անգամ ավելանում է, և Հայաստանը, հայրենիքը, այդ ամեն ինչը, և իհարկե ընտանիքիս անդամներին, որովհետև հիշում եմ, մենք գիշերը դեկտեմբերի 31-ի գիշերը ինչպես էինք նշում, որ ընտանիքով հավաքվում ենք, մաման միշտ ինչ-որ խոհանոցում ալին, բոլորի մամաների մոտ այդ նույն վիճակն է, վերջում չգիտեմ, անպայման ինչ-որ մի բան լինում է, որ վերջում պիտի արվի ու որ հազիվ հասցնում ա, ամսի ժամը 12-ին միանամ ես սեղանին, նստի այդպես պապան շամպայն էր բացում, միասին շնորհավորում ենք, իրար գրկում ենք, պարում ենք միասին, շատ տաքուկ հիշողություններ ունեմ ամանորի հետ կապված։ Մի խոսքով, դրանք իմ սրտում են միշտ, շատ կուզեմ նաև իմ երեխաները դա զգան։ Ամենակարևորը առողջ լինենք իհարկե, ուրախ լինենք միշտ ու ուրախ լինելու պատճառները միշտ շատ լինեն, ժպտալու պատճառներ միշտ ունենանք, սիրելիներս։ Այստեղ ես ձեզ ասեմ հաջողություն, թող տարին իսկապես բարի լինի բոլորիս համար։ Լավ, մնացեք, մինչ նոր հանդիպում, պաչիկներ բոլորի, մուա։